Ողջույն, Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու ենք հանուն հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Նիկոլ Փաշինյանը այցելել է գլխավոր շտաբ, հանդիպելով իր հրաժարական պահանջող գեներալներին։ Պարոն Մեհրաբյան, արդյոք ձեր կարծիքով այսպիսով կարող է հանգուցալուծվել գեներալիտետ, կառավարություն այս ճգնաժամը կամ լարվածությունը։ Ես ինչպես ես տեսնում եմ, մենք այդ ճգնաժամի հանգուցալուծման վերջին փուլում ենք գտնվում։ Այո, հանգուցալուծվելու է, չի կարող չհանգուցալուծվել, որովհետև դրա այդ չհանգուցալուծման հետևանքները բոլորի համար պարզ են և հասկանալի, ինչպես նաև պարզ է և հասկանալի, որ դա որևէ մեկին, բացի մեր պետության ուղղակի թշնամիներից, այլևս որևէ մեկին ձեռնտու չէ։ Այն գեներալները, գնդապետները, որ դժգոհ են վարչապետից և այդ մասին բարձրաձայնել էին, ձեզ մոտ հարց առաջանում է, ինչպես են աշխատելու կառավարության հետ։ Գիտեք ինչ կա, գեներալներն ու գնդապետները վարչապետի հետ չեն աշխատում։ Նրանք աշխատում են գլխավոր շտաբի պետի հետ, նրանք աշխատում են պաշտպանության նախարարի հետ, հա, և ընդհանրապես բանակը որպես այդպիսին իր ամբողջության մեջ գործ չունի քաղաքացիական իշխանության հետ, որին նա ենթարկվում է, հա, և դրա հետ կապված այս բոլոր հրապարակային հայտարարությունները ուղղակի անընդունելի են եղել և կան այդպիսի։ Նրանց առաքելությունը ոչ թե քաղաքական իշխանությանը գնահատականներ տալն է, նրանց առաքելությունը ներկայումս այլ է, այն է, մենք պետք է ունենանք 5-րդ սերնդի պատերազմին պատրաստ բանակ համապատասխան կարողություններով, և այդ իմաստով նրանց առնչությունները քաղաքական իշխանության հետ պետք է վերաբերվեն բացառապես այդ խնդրի լուծման։ Հասկանալի է, մինչ նոր գլխավոր շտաբի պետի թեմային գալը, Օնիկ Գասպարյանից խոսենք, նա պատրաստում է վիճարկել դատանում իր պաշտոնականությունը։ Իր իրավունքն է, ես այստեղ մեկնաբանության բան չեմ տեսնում։ Իսկ այն, որ կրկնում է իր պահանջը, ճգնաժամը պետք է լուծվի վարչապետի հրաժարականով, ես դրա վերաբերյալ արդեն ասացի, ես ինչ եմ մտածում այդ ամենի մասին, երբ ուսադիրի ներքո գտնվող անձինք, զինվորականները սկսում են քաղաքական գնահատականներով հանդես գալ, դա երբեք որևէ լավ բանի չի բերում։ Կարծում եք բանակը քաղաքական պրոցեսների մեջ բերելու այդ միտումը, որ խոսվում էր այս ընթացքում, ավարտվեց այսքանով։ Ոչ, չի ավարտվել, դեռ այդ փորձերն էլ շարունակվելու են, չեմ բացառում, որ առանձին անձինք էլ բանակում կարող են նման դեմարշներով հանդես գալ, ինչպես Յուրիխա Չատուրովի որդին էր հայտարարություն տարած։ Դա անընդունելի է, ուղղակի անընդունելի է, դա ուղղակի իրենց պաշտոնական պարտականությունների շրջանակներից դուրս է գտնվում նման հրապարակային հայտարարությունները, և դրանք պետք է ունենան հետևանքներ, իրավական հետևանքներ, որովհետև տեսեք, եթե հերացումներ հաջորդեն, ընդդիմությունը կրկին իշխանության կքննադատի, որ քանդում եք մեր բանակը։ Ուրեմն այդ ընդդիմության ասելով չէ, որ պետք է առաջնորդվենք, հա, ի վերջո գոյություն ունեն պետության առաջ կանգնած խնդիրներ, որոնք պետք է համապատասխան ալգորիթմով էլ լուծվեն, և էլ եմ ասում, կա անթույլատրելի սահմաններ, որոնք հատելը որևէ մեկին տրված չէ։ Իսկ որևէ մեկը հատեց այս ընթացքում այդ սահմանները, իհարկե հատեց, ովքեր էին նրանք, այն մարդով այսօրվանից այլևս ասենք գլխավոր շտաբի պետ չէ։ Հիմա Արտակ Դավթյան, նրան թեկնածուն է առաջարկում Նիկոլ Փաշինյանը որպես գլխավոր շտաբի պետ, հիշեցնեմ Անդրանիկ Քոչարյանը որպես ապրիլյան պատերազմի
հանգամանքներ քննող այդ հանձնաժողովի ղեկավար հանրայնորեն ելույթեր ունեցել ազատման ժամանակ, երբ հեռացնում էին Դավթյանին, եւ քննադատել ապրիլյանում ունեցած դերակատարության մասին որպես պաշտոնատար անձ ռազմական։ Կրկին այստեղ կարծես թե խնդիր է բացվում, թե Արտակ Դավթյանը կարող է պատվով կատարել շտաբի պետի պատասխանատվությունը։ Իվերջո ես այսպես եմ նայում հարցին, Անդրանիկ Քոչարյանը ապրիլյան պատերազմին վերաբերվող այդ զեկույցի հեղինակն է, եւ այդ ողջ հետաքննական աշխատանքը տեղի է ունեցել բազմակուսակցական ձևաչափում, հա, եւ ուրեմն այդ նյութերին ծանոթ են այդ հանձնաժողովի բոլոր անդամները, բոլոր կուսակցություններից, եւ Անդրանիկ Քոչարյանի այդ հայտարարությունը, եթե տեղի է ունեցել, ապա ունեցել է 5. 1. Երկրորդը գլխավոր շտաբը կարևորագույն ինստիտուտ է եւ կառավարելիցն ապահովում է ներկայումս ուղղակի կենսական անհրաժեշտությունը եւ ըստ երևույթին քննարկումների արդյունքում եկել են այն եզրահանգման, որ Արտակ Դավթյանը կարող է զբաղեցնել եւ պետք է զբաղեցնի այդ պաշտոնը ըստ երևույթին շատ որոշակի փաստարկներ են բարձրաձայնվել հոգուտ նման որոշման, որը ես ճիշտ չեմ համարում հիմա վիճարկեմ կամ քննարկեմ։ Պարոն Մեհրաբյան, փաստորեն նախագահը ըստ ընդդիմադիրների պետք է սահմանադրական դատանում վիճարկեր Օնիկ Գասպարյանի հեռացման այդ որոշումը, առաջարկումը, եւ դա քանի որ չարեց, Վազգեն Մանկյանը հայտարարում է, որ նախագահը ընդամենը հարուստ տուրիստ է։ Մինչ այդ, երբ նախագահ սահմանադրականության հարցեր բարձրացնում, նրան այսպես հերոսացնում էին նույն այդ ընդդիմությունից, ինչ կասեք այս ստանդարտների մասին։ Գիտեք ինչ կա, այդ ընդդիմություն կոչվածը, որին ես ընդդիմություն չեմ համարում, դա ընդդիմություն չէ, դրանք 5-րդ շարասյուն են, դրանք օտար ուժերի, ովքեր այսօր կանգնած են այս հիբրիդային հեղաշրջման գործընթացի հետևում, այդ ուժերի պրոքսիներն են, դրանք ընդդիմություն չեն, բայց նրանք նաև, այսպես ասենք, ինտելեկտուալ գաճաճներ լինելով, նրանց թվում է, թե նախագահի ինստիտուտը դա մի երաժշտական փոստարկղ է, որտեղ իրենք ինչ երգ պատվիրեն, պետք է իրենց համար երգեն։ Հասկանում եք։ Դե ինչ ասեմ, բնականաբար իրենք պետք է իրենց այդ պատկերացումների մեջ հիասթափվեին, ընկնեին ֆրուստրացիայի մեջ եւ ինչ որ նման անկապ հայտարարություններ անեին, ինչն էլ դուք մեջ բերեցիք։ Հիմա պարոն Մեհրաբյան, դուք ակնարկեցիք, որ ինչ որ Արտակին օտար ուժեր են կանգնած այդ հեղաշրջման փորձի հետևում, սա անհրաժեշտություն կա բացահայտելու ձեր տեսակետը որն է, այսինքն ինչ օտար ուժեր կան, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության դեմ փաստորեն այդպեսի կարելի։ Այո, դուք շատ ճիշտ նշեցիք, Հայաստանի ինքնիշխանության դեմ այն միջազգային սուբյեկտներն են, ովքեր շահագրգռված չեն Հայաստանի ինքնիշխան լինելու մեջ, այն ուժերն են, ովքեր իրենց քաղաքականությամբ ձգտում են սահմանափակել Հայաստանի ինքնիշխանությունը, թույլացնել Հայաստանը իրենց քաղաքական նպատակներին հասնելու։ Ում է ձեռնտու, պետք է խնդրեմ։ Ում է ձեռնտու, դա ձեռնտու է այսօր եւ մեր հակառակորդներին եւ մեր ռազմավարական դաշնակցին, ինչպես տեսնում ենք, եւ ես ունեմ բոլոր հիմքերը այդ պնդումն անելու համար։ Այսինքն դուք Ռուսաստանին եք կասկածում այս 17 ուժերի հետ։ Ես կասկածում, ես պնդում եմ, որ Ռուսաստանից է սնվում այս ամբողջ ղալմաղալը, որը մենք տեսնում ենք։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ մենք տեսնում ենք եւ որոշակի ակտիվացումներ, ես չեմ պնդում, որ դա հենց պաշտոնական Մոսկվան է անում, բայց
ռուսական շրջանակներ են սրանում, միանշանակով են հետաքրքրված եւ նրանց ակտիվությունը բոլորի աչքի առաջ է։ Ես ասացի, որ սա հիբրիդային հեղաշրջում է։ Չէ, որովհետեւ հարցերը հնչեց, երբ որ ասվեց, որ սա պետական հեղաշրջման, ռազմական հեղաշրջման փորձ է, հա, առարկեցին դեպա ուր էր այդ փորձը, հա, ինչու տանկեր չկան։ Այո, հիբրիդային եղանակով մենք տեսնում ենք նաև պատերազմներ են վարվում, հիբրիդային եղանակով նաև հեղաշրջումներ են իրագործվում, եւ այդ իմաստով այս գործընթացը մեր երկրում, ինչպես տեսնում ենք, նույնպես բացառություն չէ։ Մենք տեսնում ենք, որ դեզինֆորմացիոն, ուրեմն այս արշավի ակունքները որտեղ են, հա, ինչ Telegram ալիքները, ինչ թափթփուկներ են Մոսկվայում ակտիվացել, հա, որոնք մեդիա մագնատներ են իրենց համարում, հա, բայց նրանք իրենց պահում են մանր քրեական խաժամուժի պես այդ Գաբրելյանովները, որոնք Հայաստանի տարբեր պաշտոնյաների, այդ թվում բարձրագույն պաշտոնյաների հեռախոսահամարներն են դնում, ուրեմն, իրենց Telegram ալիքներում եւ կոմունակիցներին կոչանում զանգել եւ արտահայտվել, հա, ինչն էլ ամբողջ այս մեկ օրից ավել ժամանակահատվածում տեղի է ունենում, հա, ես Արման Բաբաջանյանն էր սպառնալիքները ստացել այդպես։ Արման Բաբաջանյանն է ստացել այդ սպառնալիքները, նման սպառնալիքներ ստացել է Ալեն Սիմոնյանը, սպառնալիքներ նման, ես ասում եմ անձանց, ում համարը դրվել է, հա, եղել է Լիլիթ Մակունցը, եղել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, նրանց անձնական հեռախոսահամարները դրվել է, ուրեմն, այդ Telegram ալիքում եւ կոչ է արվել։ Ես գոնե Արման Բաբաջանյանի հասցեին այդ սպառնալիքների բովանդակությանը ծանոթ եմ, կմորթենք, կսպանենք, ես կանենք, են կանենք եւալ եւալ, եւ դա հասել ավելի քան 1 օր ժամանակաշրջանում հասնում է հարյուրներով, դրանք հիմնականում Ռուսաստանի հեռախոսահամարներից են գալիս։ Ես կարծում եմ, որ այս իմաստով հենց Ռուսաստանի օրենսդրության, հենց համաձայն Ռուսաստանի քրեական օրենսգրքի, սա քրեորեն պատժելի արարք է, որը անում է Ռուսաստանի քաղաքացին, եւ ավելի քան պերճախոս է Ռուսաստանի իրավապահ մարմինների լռությունն այս ամենին, հա, պերճախոսը ինչ իմաստով, բոլոր իմաստներով, այսինքն համաձայնություն է տեսնում, ներքին համաձայնություն, քանի մենք չենք տեսնում հստակ քայլեր, ապա շատ լայն տեղ է բացվում նման բան մտածելու համար, որովհետև թե Ռուսաստանում իրավապահները ինչպես են արձագանքում, երբ մի բան տեղի է ունենում, որը իրենց համար հաճո չէ, մենք դրա մասին լավ գիտենք, չէ՞, եւ ինչ միջոցներ են ձեռնարկում, բայց այս լռությունն էլ նաեւ, այո, շատ պերճախոս է այդ իմաստով։ Ես կարծում եմ, որ մեր արտգործնախարարությունը պետք է Ռուսաստանի դեսպանին հրավիրի եւ բացատրություններ պահանջի, եւ նաեւ պաշտոնական ներողություն պահանջի, հա, որովհետեւ սա ինչ տեղի ունենում, որևէ ձևով չի տեղավորվում միջպետական քաղաքակիրթ հարաբերությունների տրամաբանության մեջ, հա, եւ այն ֆորմալ հարաբերությունները, որ մենք ունենք Ռուսաստանի հետ, եւ դա կոչվում է ռազմավարական դաշնակցային հարաբերություններ, այդ տրամաբանությունից եւ ոգուց դուրս է։ Եթե, էլ եմ ասում, եթե չի արձագանքում պաշտոնական Մոսկվան Ռուսաստանի իրավապահ մարմիններն այդ թափթփուկի այդ լպիրջ պահվածքին, ապա սա, էլ եմ ասում, շատ լայն տեղ է բացում ենթադրություններ անելու, թե իրականում ինչպիսին է պաշտոնական Մոսկվայի վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եթե չեմ սխալվում, Արման Բաբաջանյանի ելույթը ազգային ժողովում, որ նաև ռուսական զենքն է պարտվել, հա, այդ ակցիան դրան էր հաջորդել։ Դե, փաստորեն դատելով այդ
սենց ասենք այդ պուբլիկայի դժգոհությունից, հա, դժգոհության բովանդակությունից, այո, հենց դա էր, թե ինչպես կարելի է մեր Ռուսաստանին բան ասել, հա, կամ կասկածել ռուսական զենքի, չգիտեմ, ինչ-ինչ բարեմաստությունների մեջ, դուք ով եք, որ կասկածներ հայտնեք, բայց դե սև եմ ասում, ինչ է սա նշանակում։ Միգուցե Ռուսաստանը ակնկալում է, որ Հայաստանը պետք է շնորհակալ լինի իրեն, որ պատերազմը կանգնեցրեց։ Գիտեք ինչ, վերջնական ցեղասպանություն տեղի չունեցավ Արցախ։ Դե ես չգիտեմ ինչ է ակնկալում, ես իրենց հոգեվերլուծությամբ զբաղվելու որևէ ցանկություն չունեմ։ Բայց կարող են ունենալ նման ակնկալիք։ Դե ամեն ինչ էլ կարող են ունենալ, ես էլ եմ ասում, ենթադրություններ ու հոգեվերլուծություններ չեմ ուզում, հա։ Բայց անկախ նրանից, թե ով ինչ է ուզում, բայց այս պրակտիկա մենք ինչպես տեսնում ենք, հա, որում մի մարդ, ով Ռուսաստանի պետական հեռուստաալիքները հրավիրվում, հա, եւ էլ եմ ասում, իրեն պահում է որպես մանր քրեական թափթփուկ, այլ բնորոշումներ գոնե սպասել հնարավոր չէ։ Պարոն Հրաբյան, դուք ձեզ համար առանձնացրել եք Ռուսաստանի դերակատարությունը այս պատերազմում, նաև այսպիսի մի տեսակ է մեր հանրության շրջանում, այսինքն սովորական քաղաքացիների հետ, երբ խոսում ես, այդ հարցը օրինակ տալիս են, ունենալով այդպիսի ռազմավարական դաշնակից, հզոր, մեծ զինապահեսներ ունեցող, ինչու թույլ տվեց, որ Ադրբեջանը հաղթի մեզ, հա, այսինքն մենք ապավինել ենք իր դաշնակցությանը, բայց պետք է ֆիքսենք այստեղ, այո, սա մի կողմից, սա պարտություն է ոչ միայն Հայաստանի Հանրապետության, ոչ միայն Արցախի Հանրապետության, ոչ միայն Հայոց բանակի, Արցախի պաշտպանության բանակի, այլև մեր ռազմավարական դաշնակցի պարտություններ։ Բայց նախաապաներ ունեցավ Արցախում, ինչու պարտություն։ Որ լսեք, կասեմ։ Ահա, համեցեք։ Մեր ռազմավարական դաշնակցի պարտություններ, սա ռուսական զենքի պարտություններ, սա ռուսական համակարգի պարտություններ, ռուսական տեխնոլոգիաների պարտություններ, ռուսական մտածողության պարտություններ, ռուսական ռազմական դպրոցի պարտություններ։ Եվ այս պարտությունների ցանկը դեռ շարունակելի է, ուղղակի սա շատ ավելի, ոնց որ ասում են, նեղ թեմատիկ խոսակցության նյութ է։ Հիմա դուք ասում եք ինչու։ Ես ասեմ, որ այս պարտությունը Ռուսաստանը նաև զուգահեռ փորձեց տրանսֆորմացնել գոնե իր համար ինչ-որ օգուտների։ Եվ դա նրան հաջողվեց այն իմաստով, որ Ռուսաստանը մասնակիցը դարձավ պատերազմի այսպիսի արդյունքների ձևավորման գործում։ Միտումնավոր մասնակցություն էր դա, թե պատահական։ Պատահական չի, այսպես ասեմ։ Վաղորոք ծրագրված էր, թե ոչ, ինչ որ բաներ կար այստեղ, որովհետև մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ ունենցել է բազում պայմանավորվածություններ, բազմաթիվ այլ հարցերով, այսօր Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները ունեն իրականում ռազմավարական բնույթ, իրականում ռազմավարական բնույթ, ընդ որում երկուստեք, Ռուսաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները նույնպես ունեն ռազմավարական բնույթ և ունեն նույն արժեհամակարգային հիմք։ Հայաստանի պարագայում մենք տեսնում ենք, որ կա միայն հռետորաբանություն ռազմավարական դաշնակցային հարաբերությունների մասին, բայց իրականում էլ մենք տեսնում ենք, որ այդ հարաբերությունները տարիներով կարել են վերտիկալ բնույթ, և ցավոք սրտի այդ հարաբերակցությունը էլ ավելի է ասիմետրիկ դարձել հոգուտ Ռուսաստանի և իվնաս Հայաստանի, նաև և առաջին հերթին հենց պատերազմի այսպիսի արդյունքների վերումով։
Հետևաբար ես ելի եմ ասում, պետք է իրերը կոչել իրենց անուններով եւ թող ոչ մեկ չփորձի հայ ժողովրդի բանականությունը վիրավորել փորձելով ամբողջ ժողովրդին հիմարի տեղ դնել։ Մենք ներկայումս գտնվում ենք բավականին մեզ համար անբարենպաստ տարածաշրջանային իրողությունների պայմաններում, ինչը մեզանից պահանջում է պրագմատիզմ, կամք, սառնասրտություն, ինքնախաբեության բացառում, հա, և նաև ներքին խժդժությունների բացառում ևս։ Հիմա ասացեք, խնդրեմ, ինչու պետք է Ռուսաստան աջակցեր այդ 17 կամ 16 ուժերին այն պարագայում, երբ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է հայտարարությունը և կարծես թե շատ հանգիստ կատարում է Հայաստանը այդ հպարտավորությունը։ Տեսեք, ցավոք սրտի, Ռուսաստանը հարաբերությունները Փաշինյանի հետ և հարաբերությունները այդ 17-ի հետ, հա, իր տարբեր ես լեմ ասում, Ռուսաստանը մի թևանի չէ։ Հա, Ռուսաստանը առնվազն երկու ձեռք ունի։ Հա, Փաշինյան-Պուտին հարաբերությունները, հա, պաշտոնական Մոսկվա, պաշտոնական Երևան հարաբերությունները, դա աջ ձեռքն է։ Իսկ ձախ ձեռքով էլ արդեն մնացածը, այդ Գաբրելյանովներն են, Սիմոնյան Մարգուներն են, այդ Telegram-ի աղբն է, այդ դեզինֆորմացիոն կամպանիան է, որը հասցեագրված է Հայաստանին, այդ Հայաստանի ներսում գործող պրոքսիներն են, հա, եւ այլն եւ այլն, դա էլ ձախ ձեռքով, եւ մենք պետք է լավ պատկերացնենք, որ եւ աջ ձեռքով ինչ անում է Ռուսաստանը եւ ձախ ձեռքով ինչ անում է Ռուսաստանը, այդ ամենը ռուսների համար ունի զուտ ուտիլիտար նշանակություն, հա, այսինքն որպես ծախսվող նյութ, որովհետեւ գլխավոր խաղադրույքը Ռուսաստանի դա ոչ պաշտոնական Երևան, ոչ իշխանությունն է, ոչ էլ ընդդիմությունը, Ռուսաստանը խաղադրույքն անում է Հայաստանի թուլացման վրա։ Ինչ նպատակով? Ինչ նպատակով, որ Հայաստանը չունենա սուվերեն որոշումներ ընդունելու կարողություն եւ մշտապես կախված լինի Ռուսաստանից, Հայաստանի փոխարեն որոշումները ընդունի Ռուսաստանը։ Ինչու եմ այդ հարցը տալիս, որովհետեւ այդ 16 ուժերից կան շրջանակներ, ուժեր, հա, դրանց արող, որ միութենական պետության գաղափարն են առաջ տալիս։ Դուք ասացիք։ Սա նաև հնարավոր է դառնում իշխանության թողտվության պայմաններում, որովհետև այո, մենք ունենք շատ լայն իրավապայմանագրային բազա Ռուսաստանի հետ, բայց այդ ամբողջ այդ իրավապայմանագրային բազայում, հա, չկա նման կետ, ըստ որի պետք է Հայաստանի Հանրապետության իշխանությունը հանդուրժի Ռուսաստանի արևով երթվող տարբեր փողոցներում վխտացող թափթփուկի, որոնց վրա, այսպես ասենք, քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներ են լաց լինում ուղղակի։ Բայց իշխանությունը ունի այնքան ուժ, որ, այսպես ասենք, Ռուսաստանի մարդկանց դրանք Ռուսաստանի մարդկանց չեն, ես կարկանում եմ, դրանք Ռուսաստանի արևով երթվող թափթփուկները, որոնց պետք է իշխանությունն ունենա պատշաճ վերաբերմունք։ Այս պայմաններում Հայաստանը շանս ունի վերադառնալ կամ գրավել ինքնիշխան պետության։ Ուրեմն կամ մենք այդ հարցը կլուծենք, կամ մենք ուղղակի կորցնենք պետականությունը վերջնականապես։ Լուծել ինչպես, պարոն Հայրապետյան։ Վերականգնել մեր սուվերեն որոշումներ ընդունելու կարողություն։ Իսկ դա հնարավոր է միայն մեկ տարբերակով։ Դա ռեստարտ անելն է մեր քաղաքական համակարգը, այլ ճանապարհ քան սահմանադրականը, այլ ճանապարհ քան արտահերձ ընտրություններով մենք պարզապես չունենք եւ չենք կարող ունենալ։ Իդեպ
հենց այս արտահերթ ընտրությունների հետ կապված, իշխանությունը չպետք է ժամանակ կորցնի, չպետք է ժամանակ եւ առանձնապես հույսեր վատնի խորհրդարանականում դիմության կոչվածի հետ, հույս ունենա, որ նրանք ինչ-որ կընթառաջեն. Հայաստանում պետք է սահմանադրական փոփոխություններ ըստ որի խորհրդարանը իր մեծամասնության որոշմամբ կարող է ինքն իրեն արձակել եւ գնալ ընտրությունների։ Կասկածելի չէ, որ իշխանությունը հղում է անում այդ 16 ուժերին կամ ԲՀԿ-ին կամ լուսավորին արտահերթի օրակարգը այսպես ձգձգելով ասելով, որ ընդդիմությունը համաձայն չէ։ Իշխանության ձգտումը հասնել գոնե մինիմալ կոնսենսուսի հասկանալի է, բայց մենք պետք է հասկանանք, որ այդ կոնսենսուսը հնարավոր է իրականում քաղաքական ուժերի հետ։ Այս ուժերը մենք տեսնում ենք, որ բացարձակապես քաղաքական չեն, սրանք псևդո քաղաքական են։ Հետևաբար քաղաքական պահվածք ակնկալել псևդո քաղաքական սուբյեկտներից, ես կարծում եմ, դա լրջագույն խապկանք է, վտանգավոր խապկանք է։ Իշխանությունը պետք է իր օրակարգով շատ արագ շարժվի եւ ռեստարտ անի մեր քաղաքական համակարգը։ Ես ճիշտ հասկացա, որ դուք այդ իսկ մնացած ուժերը թող վերահաստատեն իրենց, այսպես ասենք, հասարակական աջակցությունը ընտրությունների ժամանակ։ Ավելին ասեմ, ընտրությունները պետք է անցկացնի գործող իշխանությունը այն ստանդարտներով, որով նա անցկացրել է 2018 թվականին։ Վերահսկողական ավելի լայն գործիքներով։ Ավելի լայնը, խնդրեմ, ավելի լայն, շատ ավելի լայն, ինչքան լայն կուզեն։ Բայց ես էլ եմ ասում, այն ուժերը, ովքեր 20 տարի ապականել են, բռնաբարել են, պղծել են ամբողջ ընտրական համակարգը, քաղաքական համակարգը, քաղաքական դաշտը լցրել աղբով, իրենք ընտրությունների կազմակերպման մասին որևէ դատողություններ անելու որևէ բարոյական իրավունք պարզապես չունեն։ Այն պարագայում, երբ 17 ուժերը մեղադրվում են այսպես առազմական հեղաշրջման կազմակերպման, մեկնաբանությունը այդպիսին է, հա, որովհետև գլխավոր շտաբի հայտարարությունից նրանք բավականին ոգևորվեցին եւ փորձեցին քաղաքական քայլերով դա այսպես կենթանություն տալ եւ արդյունք ստանալ։ Այդ պարագայում նրանք հույս կդնեն ընտրությունների վրա, պարոն Մեհրաբյան, այսինքն ձեր կարծիքով ինչ գործիքակազմ է մնում։ Ուրեմն կամ ընտրությունների հետ պետք է գործ ունենան, կամ գործ ունենան քրեական օրենսգրքի հետ։ Իշխանությունը պարտավոր է համապատասխան քաղաքական կամք դրսևորել, հա, գործող օրենք կիրառելու գործում։ Անկամ Ռոբերտ Քոչարյանը ռազմական հեղաշրջումը այսպես դիտարկում եւ հայտարարում, որ պետք չէ վախենալ։ Դու Ռոբերտ Քոչարյանից իսկ ուրիշ ինչ պետք է սպասել։ Ռոբերտ Քոչարյանը երբ է գործել Հայաստանի Հանրապետության շահերի համահունչ։ Երբ, պատասխանում եմ, երբ է։ Եվ սա այս քայլը իր կողմից որևէ բացառություն չէր, բացառություն կլիներ, եթե հանկարծ լիներ հակառակ։ Հիմա բանակի դերակատարման մասով ըստ Վազգեն Մանուկյանի Օնիկ Գասպարյանը պետք է ձերբակալեր Նիկոլ Փաշինյանին։ Հիմա գլխավոր շտաբի պետի փոփոխությունը արդյոք բացառում է նման զարգացումը այլ զինվորականների կողմից։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում Վազգեն Մանուկյանին մեկնաբանեմ, մանավանդ նման ցնդաբանությունները, եթե ես լինեի գլխավոր շտաբի պետ։ Դե ինչ ասեմ։ Նկատի ունեմ, կա այդպիսի ռիսկոպտության ղեկավարին կչեզոքացնեն։ Հարցը քաղաքական չէ, քաղաքագիտական չէ, այս հարցը հոգեբուժության ոլորտից է։ Պարոն Մեհրաբյան, հիմա տեսեք, արտահերթ ընտրությունների մասով դուք ասացիք, որ այս իշխանությունը պետք է կազմակերպի, բայց քաղաքական ուժերը այդ խորհրդանական այսօր կարծես թե չեն գալիս համաձայնության։ Դե իրենց պրոբլեմն է։ Ահա, բայց ինչպես հասնել դրան, երբ փաստորեն չկա այդպիսի համաձայնություն քաղաքական։ Բայց ինչ համաձայնության մասին ասում եք։ Անհրաժեշտ է հասնել այդպիսի համաձայնություն, թե ոչ։ Ես էլ եմ ասում, բոլոր իմ տպավորությամբ այդ համաձայնության հասնելու ռեսուրսը վերջանալու վրա է։
Բայց մեզ կողմից էլ իշխանությունը պետք է շատ մեծ հույս չունենա, որ նրանք հաջողվի հասնել այդ կոնսենսուսը։ Ի վերջո այդ ուժերը այսօր սպասարկում են մի անգամ այն այլ օրակարգ, որը դեմ է մեր պետության շահերին, մեր հասարակության, մեր քաղաքացիների շահերին։ Եվ իշխանությունը պետք է նախաձեռնությունը վերցնի իր ձեռքը եւ այդ օրակարգը տանի առաջ օրենքի տարին, ոգուն համապատասխան։ Մեկ, ահա։ Եվ այդ իմաստով ես կարկնում եմ, պետք է այդ սահմանադրության այն փոփոխությունը, որը թույլ կտա ինքնաարձակվել, հա, խորհրդարանին, պետք է շուտ ապույտ ընդունվի եւ հարցը փակվի։ Եվ որոշակի նախապատրաստական աշխատանքից հետո պետք է այդ ընտրությունները կայանան։ Իսկ որոշակի ուրեմն նախապատրաստական աշխատանք ասելով ես հասկանում եմ, որ դատական համակարգում, հա, այդ մեծ աղբահանությունը պետք է շատ արագ իրականացվի, շատ արագ։ Բարձրագույն դատական խորհրդի ուրեմն նոր անդամները, հա, եւ Գագիկ Ջանգիրյանը եւ Դավիթ Խաչատուրյանը բաց տեքստով ասացին, որ դրա համար չկա որևէ սահմանադրական խոչընդոտ։ Ի հեճուկս այն իրավաբանների, ովքեր խորհրդատվություններ են մատուցում գործադիր իշխանությանը, որոնք 19 թվականից պնդում էին հակառակ։ Եվ այդ իմաստով, այո, դատական իշխանությունը պետք է հենց այդ մեծ աղբահանությունը շատ արագ իրականացվի, որից հետո կարելի ասել, որ երկիրը պատրաստ կլինի իրավիճակը հանդարտացնելուց հետո։ Իսկ հանդարտացնելն էլ ես էլ եմ ասում, այն մարդիկ, ովքեր առերևույթ հանցագործություններ են գործել համապատասխան հոդվածներով, հատկապես 301-ը, այդ բռնության կոչերը, մեր մեկ Վազգեն Մարտիրոսյան ահաբեկչության կոչերը, ահաբեկչության կոչերը, հաշվեհարդարի կոչերը, բանակին իշխանությանը չենթարկվելու կոչերը, նման կոչերը հենց այդ հոդվածի ուրեմն մասով են։ Եվ այո, այդ առավել այդ տոքսիկ սեգմենտը պետք է քրեորեն հետապնդվի, նրանք պետք է գլխով պատասխան տան իրենց այդ ուրեմն կոչերի համար, իրավիճակը հանդարտվելուց հետո, այո, պետք է երկիրը գնա ընտրությունների։ Լավատես չեք, որ կհանդարտվի իրավիճակը։ Լավատես չեք, որ կհանդարտվի իրավիճակը։ Կարծես թե ես կարծում եմ, որ լարումը քաղաքական է դարձել։ Մի հատ նայեք, այն ով ասել, որ բնակչության 0.001%-ը, հա, այս ստորակետից հետո էլ 2.0, հետո նոր 1%-ը պետք է քաղաքացիների ջարջախիչ մեծամասնությանը իր օրակարգը պարտադրի, ուրեմն հենց բռնի գործողությունների սպառնալիքներով կամ ինչ-որ պետական ինստիտուտների մուտքերը արգելափակելով, ով է իրենց տվել այդ բարոյական իրավունքը։ Առնվազն ես բարոյական իրավունքի մասին։ Հիմա Վազգեն Մարկյանի նկատմամբ այս քրեական գործը երբ հարոցվեց, քաղաքական հալածը։ Նա պետք է մեկուսացվի հասարակությունից։ Նա պետք է մեկուսացվի հասարակությունից։ Դա քաղաքական հալածը չի դիտարկում։ Իհարկե ոչ։ Դա քաղաքական է։ Անդիմադիր առողջ։ Դա քաղաքական է, ես կարկնում եմ։ Տերրորի կոչեր անելը դա անդիմադիր գործունեություն է։ Ուրեմն այդ դեպքում լավ, չեմ ուզում ոչ կորեկտ զուգահեռներ բերել, հա, բայց ես էլ եմ ասում, այդ անձը, որը նաև Նայիրի Հունանյանի քաղաքական հայրիկն է, հա, նա պետք է զրկվի
ուրեմն տերրորի կոչեր անելու հետագա հնարավորություններից եւ դրա համար հարուցվել է քրեական գործ, այդ քրեական գործը պետք է հասնի իր տրամաբանական վերջաբանին։ Վերջին հարցը ճշտող հարց է, ձեր նախորդ մեկնաբանությունից մեկի հետ կապված։ Այդ ռազմական հեղաշրջման փորձի տակ դուք Ռուսաստանին եք տեսնում եւ ինչու Մոսկվան կգնալ այդպես։ Ես ասում եմ, Ռուսաստանում հստակորեն գործող շրջանակների կողմից այսքան։ Շնորհակալություն, պարոն Մեհրաբյան։ Հարգելի ռուսադիտողներ, Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք անուն հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Ռուբեն Մեհրաբյանին։